Alberto, tu? E din ce-ți pare acolo? Gimnastica. Ce apere si boși barat și para, apu mesia în iaușul te obere. Ara le kek ste hava kek mava kek chas kaca. Ie. Haber, yaxşı hamborsun. Era de chi sozum, era anum ne chi sozum, han barsum yaxşı chi bro mi yore tapi jana. Haber yes anunas phokhel em. Yo. Ayo. El hamborsum chi. Ugaki tsum. Ha, hamborsum kırçat tsum, lav chi? Va vara targarat es merakel chez zki verch. Yo. Ո՞նց էլ կար չեմ ձգի, այնա Վարդանյանը արդեն համարյա սերժանտ էր տանի։ Յո, բուրջես ասում, ապեր, էդ ինք ասեց։ Չասեց, բայց աչկերից գաց։ Վայ, քո յուրդը չբալի համբարձում։ Լավ, չարատ տանեմ, լս ինչ եմ ասում, ապեր, իմա ինչ ես անում։ Քեզ ես ախրգում եմ քաղաք, ապեր, ու բոլենի, բան չկապեն, սուտիս բաները չկա, այդում ես ապեր, պիվա ես բերում խմենք, էլա, հելի, էդ քոլու սուտի ձևերով, բաներով, էդում ես գալիս ես պրծովել, հավես չկա, ուրիշ ձև չկա, լավ Այդ տղա ես եմ ուզում մեկին ղրգեմ կոնֆետ բերի, դու ասում ես գնա պիվա։ Եարա լավ էլի համբարձում, կուրբան քեզ եարա, էլ մի սկսի ապեր, եթում ես ապեր, պիվեն բերում ես, ես դու պապիկը խմում ենք, էլ ապեր, ֆինանսավորներ Ջամշյանի կողմից, կուրբան քեզ ապեր, քեզի ոչ մեկ չի բռնի ապեր, էդ քո դուստոտի ձևերով եթում ես, ոնց որ եթում էլի, ոնց որ անում էլի, ու գալի հա քեզ էլ փողոտ կտամ ապեր, կոնֆետ կառնես, մի քեզ կիլո կոնֆետ կբերես քո համար, դավայ։ Հա, հա, հա։ Եղավ Նասկի ջան։ Է, դու ասում եմ Նասկի էդի։ Նասկիներս պիտի լվայ, մտքումս բաներ ա։ Եղավ Ջամշո ջան, գնա մապ։ Վերջո ապեր, ադբոյից հետո փոկվում ես։ Փոկվեմ ապեր։ Այլը շուտ արեք էլը։ Իե։ Հա, ո՞նց է իրան զգում Լևոն Աղիկյանը։ Լավ, պարոն գնդապետ, ողոքներ չունի։ Արդեն ծառայության մեջ է մտել։ Ոտներ մի փոքր վերքեղել, բայց լուրջ բան չկա։ Ինչ մասնագիտություն ուներ Լևոնը։ Ճարտարապետ։ Հա, ճիշտ է։ Ասա թող գայ մոտ։ Լսում եմ։ Ազատ ես։ Լսում եմ։ Ուրախ ես, որ տուն ես գնում։ Գիտես ինչ եմ հարցնում, որովհետև դու բոլոր սերժանտներից տարբերվում ես, մի տեսակ ավելի լուրջ ես վերաբերվում քո ծառայությանը։ Չէ, դե լավ, մի չափազանցրուլի։ Ինչ եմ անում, ոչ մի արտարոս բան, ծառայում եմ, էլի։ Իսկ տուն գնալու համար իհարկե ուրախ եմ, մերոնց շատ եմ կարոտել։ Բայց քո կարիքը երկրորդ վաշտը շատ կզգամ, համենայն դեպս ընկերներիդ մենակ դու էիր կարողանում հավաքել։ Քեզ այնց հետո չգիտես ինչ էր կանեն։ Ոչ մի բան էլ չեն անի, ինչ պիան են, նորմալ ծառայելու են, էլի։ Ասել են երբ է զորացրվելու։ Չէ, բան չեն ասել, ճիշտ ասած չեմ էլ հետաքրքրվում։ Ինչի՞ սա պետք, երբ կլինի, կլինի։ Ինչպես միշտ քո հերթապայության ժամանակ ամեն ինչ կարգին է։ Լեն։ Լեն, բայց մի տեսակ անտրամադիր ես երևում, ինչ-որ բան ա պատահել։ Դե կարևոր չի։ Չէ, ո՞նց կարևոր չի։ Լեն ջան, ասա։ Բարի ծառայություն։ Ստուգեց։ Հա՞։ Ասում ստուգեց, ամեն ինչ նորմալ է, սպիտակեղենը մաքուր է։ Հա, ամեն ինչ նորմալ է։ Բայց ի՞նչ եք այդքան խոսում։ Դե զորացրվելուց էր հարցնում, ասում էր ուրախ ես, որ տուն ես գնում։ Հա, բայց դու ի՞նչ ասի։ Դե ասեցի, հա, ուրախ եմ, բայց Լենայի հետ ինչ-որ բան նես չի, շատ անտրամադիր էր։ Իսկ դու տխրել էլի, որ տուն ես գնում։ Ինչ ես խոսում։ Հա, հնարավոր չի։ Ես քեզ լուրջ բան եմ ասում, է։ Սա ասենք կարող է Լենան շուրջ զգացմունքներ ունի։ Չէ, չի կարող։ Այդպես բան չի կարա լինի։ Ես Լենային սիրում հարգում եմ իմ քրոջպես։ Դու տնաշեն քեզ էլ ու մասի կասիր քրոջպես սիրում ու հարգում եմ։ Ի, հնասույն էլ է։
քրոշպես սիրում ու հարգում։ Մել ասեմ Լենային էլի ասպես քրոշպես եմ սիրում ու հարգում։ Նախ Լենան որ եկավ ոչ ինքը արդեն դրամատուրգություն չուներ։ Հա, սկես Լենան նոր էր իմանում, հա որ դու զորացրվում ես։ Ապա ես քեզ բան եմ ասում, հաստատ ինչ որ բան կա։ Չէ, ոչ մի բան էլ չկա։ Բա դու քեզ ան դրամատուրգ։ Նրա դե այսօր բանից սկսում էլի այդ երեք արտերտը։ Հենել ումում Հակոբյանի հետ։ Կարող ես օրը լորապային կապես կապ կպես։ Չէ, հա։ Մախել եմ պատից։ Պարոն Գնդապետ, Շարքային Աղաքյանը ներկայացել է ձեր հրամանը։ Ապրես, նստի, նստի տեսնեմ ոնց ես, Աղաքյան։ Երբ ես պլանավորեմ մյուս փախուստը։ Լավ եմ, պարոն Գնդապետ, փախուստ մոտակա երկու տարում չկա։ Ապրես, այդ ոտքի կոշտուկներին դու ուշադրություն մի դարձրու, զինվորը պիտի կոշտուկ ունենա։ Չէ, նորմալ է։ Գիտես ես քեզ ինչի համար եմ կանչել, Լևոն։ Դու ճարտարագիտական ես, չէ՞ ավարտել։ Մենք հիմա զորամասում սկսում ենք շինարական աշխատանքներ, պետքա պայեսներ կառուցենք։ Բասկետբոլի դալիճ, մեր զորավարներից մեկի հուշարձանը մեր զորամասում պետքա լինի։ Օրինակ դու կարող ես այդ հուշարձանի շրջակա տարածքի ձևավորման զբաղվես։ Գծագրես, թե ինչ կարելի է հուշարձանի շուրջը անել։ Նման փորձ ունեցել եմ։ Ահա լավ, դե ուրեմն կսկսես աշխատանքները։ Իհարկե պետք է ասես, որ դասերին չխանգարի։ Դասերը շատ կարևոր են։ Ես այս բաներից մեկին կկանչեմ, քեզ կտանի տեղը ցույց կտա ու դու արդեն կսկսես աշխատանքը։ Մեծ սիրով, պարոն Գնդապետ։ Բարոս, խնդրում եմ ինձ այս հետ նման աշխատանքների չլծես։ Որո՞նք ես քեզ աշխատանքների լծում։ Քեզ ասում գնա տեղի կինացա, թե բարձրանամ վերև։ Ինձ հետ այդպես մի խոսիր, հա։ Ես Սերժան դառնալու Շեմին եմ եւ չեմ ցանկանում, որ քո նման վերաբերմունքը արգելք հանդիսանա, որպեսի։ Այ ոչ ու փուչ։ Քեզով ասա, որ դու կարաս Սերժան դառնաս։ Ուսկի Եֆրեյտը չես կարա դառնաս։ Ուղեղով ատես բան լսի, արա։ Իմ նպատակները շատ անկեղծ են ու բարի։ Ու բխում եմ մեր բանակի, իսկ ավելի կոնկրետ մեր Վաշկի շահերից։ Մնաց, ուղեղը վիրուս է ակե։ Իմ ուղեղը աշխատում է առանց խափանումների։ Գրես, լավ չես մնացել դու։ Ես ինձ շատ լավ եմ զգում։ Մինասն ինձ ասել է, որ ես կարող եմ սերժան դառնալ։ Միայն պետք է լավ դրսևորեմ ինձ։ Մինասն ատես բանացել։ Այո։ Դե ուրեմն հիմա ինձ լսի, արա։ Իշտում ես թափով տղեկի կանչում ես գալիս ես վերև, թե չէ ուղղի ցանկերը կհարտուկ եմ հատա, տե։ Դավայ։ Հա, պապ։ Ո՞նց է մաման։ Չգիտեմ, գալիս։ Չգիտեմ։ Ստուգեցիք սիրտը։ Հա, ստուգեցինք։ Ինչ են ասում։ Լենի ջան, դու մենակ մի անհանգստացի էլի, ու քո գործին էլի։